Բարի երեկո, Հայաստանյան ներքաղաքական եւ արտաքին քաղաքական զարգացումներն այսօր քննարկելու ենք քաղաքագետ Գագիկ Համբարյանի հետ։ Բարև ձեզ, պան Համբարյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ Գյումրիից մեր տաղավար հասնելու համար եւ առաջին հարցս, ինչպես նշվեց Գյումրիում քաղաքացու օրը, տոնական էր մթնոլորտը, ինչպես անցավ, խորոված արեցիք, չարեցիք։ Անկեղծ ասած, Գյումրիի կենտրոնական փողոցները փակված չէին, ոչ էլ երկու հրապարակներն էին փակված, այնպիսի տպավորություններ, որ շատ սովորական շաբաթ օր է, ոչ աշխատանքային։ Հետագայում անցնելով միամիտ տեղը տեսա, որ փակված է Ռուստավելի փողոցը, այն փողոցը, որը կառուցապատվել էր նախկին վարչապետ Կարեն Ղարաբեդյանի կողմից, մարդը, որ 1.5 տարի վարչապետ եղավ, բայց այնքան շատ բան արեց Գյումրիի համար, որը չէր արվել որևիցե կառավարության ներգրավվածի կողմից։ Հենց այդ փողոցի վրա էլ գործող իշխանությունները տոնում էին քաղաքացու օրը։ Մի երկու բառով ես անդրադառնամ այդ քաղաքացու օրվան, գիտեք, ես ինքս թեմ չեմ, որ նոր ուրեմն տոն օրեր լինեն Հայաստանի Հանրապետությունում եւ ժողովուրդը ուրախանա, բայց խնդիրը հետեւյալն է, որ պետք է ժամանակ անցնել, որպեսզի հասարակությունը ինքը գնահատական տար այն իրադարձություններին, որոնք տեղի ունեցան 2018 թվականի ապրիլ-մայիս ամիսներին։ Դե ասում են, իրենք հասարակությունը գնահատականը տվել է հենց անցած տարի այս օրերին 100 հազարներով փողոց դուրս գալով։ Ինձ մոտ այնպիսի տպավորություն էր, որ իրենք տոնեցին իրենց իշխանության գալու մեգամյակը։ Հասարակությունը իհարկե կազմակերպեց այդ թավշյա հեղափոխությունը, բայց ավելի սթափ իրավիճակը գնահատելու համար պետք էր ժամանակ անցներ։ Օրինակ, ամենահայտնի հեղափոխություններից դա ֆրանսիական մեծ հեղափոխությունն է, 1789 թվականի հուլիսի 14-ին սկսվեց Բաստիլի գրավումով։ Օրինակ, այդ ուրեմն տարեդարձը ֆրանսիացիները տոնեցին դեպքերից 101 տարի անց, երբ որ ամեն ինչ, այսպես ասած, նստեց, ամեն ինչ ավելի սթափ գնահատվեց եւ նոր ֆրանսիացիները հասկացան, որ այո, դա պետք է տոնվի եւ հուլիսի 14-ը դարձավ ֆրանսիայի համար համազգային տոն։ Հիմա անցել են ընդամենը 1 տարի եւ գործող իշխանությունները Ֆրանսիացիներ ունեն քաղաքացուր։ Ոչ, չունեն։ Ոչ, ուկրաինացիներն էլ չունեն։ Ոչ, ոչ Վրաստանում այդ վարտերի հեղափոխությունը, որը տեղի ունեցավ 2003 թվականին, ոչ էլ Ուկրաինայում 2014 թվականի դեպքերը pedagogan մագարտակով չի տոնվում։ Էլի եմ կրկնում, պետք էր ժամանակ անցներ եւ նոր հասարակությունը գնահատական տար, թե ինչ է տեղի ունեցել։ Եվ ընդհանրապես, իսկ ով է ասել, որ հեղափոխությունը ավարտվել է։ Չի ավարտվել։ Ես գտնում եմ, որ հեղափոխության առաջին փուլը լեգիտիմացվել է ընտրություններով, որը տեղի ունեցավ 2018 թվականի դեկտեմբերի սկզբին։ Այ դա հեղափոխության առաջին փուլի լեգիտիմացումն է։ Հիմա կոնկրետ հեղափոխության երկրորդ փուլն է, երբ որ իշխանությունները պետք է արդեն հաշվետու լինեն, թե մեկ տարվա մեջ իրենք ինչ են արել եւ արդյոք նրանց հաջողվել է քիչ թե շատ կյանքի կոչել այն խոստումները, որոնք իրենք տալիս էին 2018 թվականի ապրիլ ամսվա ընթացքում։ Դե պարոն Փաշինյանն արդեն հայտարարել է, որ ես իմ տված բոլոր խոստումները կատարել եմ։ Թե պարոն Փաշինյանը կամ գրեթե կատարել է։ Պարոն Փաշինյանը ինքը իրավունք չունի հայտարարելու, որ ինքը կատարել է, որովհետեւ դրա գնահատականը եւս հասարակություն է տալու, որովհետև նույնը ինչ որ տեղ ունեցավ, ասենք թե հետ հեղափոխական Ֆրանսիայում 18-րդ դարում կամ 17-րդ դարում Անգլիայում, նույն այն քաղաքական ուժերը, ովքեր իշխանության են եկել, նրանք էլ էին հայտարարում, որ արել են, բայց հասարակությունը գտա, որ չեն արել, եւ հեղափոխական գործընթացները շարունակվեցին, եւ շատ լավ կլինի, որ գործող իշխանությունները ավելի ստապ գնահատեն, չկրկնեն նախորդ իշխանությունների սխալները, ովքեր հասարակության հետ խոսում էր վիճակագրական վարչության տվյալ ներով, հիշում եք, չէ, նույն ապրիլ ամսին, երբ որ Սերժ Սարգսյանին ընտրում էին վարչապետ, միամիտ տեղ մենք բոլորս իմացանք, որ Հայաստանի Հանրապետությունում 1 միլիոն մարդ կա, ովքեր 1 միլիոն դրամից ավել ավանդ ունի բանկերում։ Դրանով պարոն Փաշինյանն էլ է հասցրել հպարտանալ պարոն Համբարյան, եւ պարբերաբար նա վիճակագրական թվեր է ներկայացնում։ Պարբերաբար վիճակագրական թվեր ներկայացնում։ 50,000 աշխատատեղ է ստեղծվել, հետո իհարկե պարզվեց, որ իրականում դրանք ստվերից դուրս են եկել, որ մի քանի միլիոն ավել ՀԴՄ կտրոն է տպվել, որ այսքան միլիոնով բյուջեն գերակատարելու են։ Բայց մարդկանց կյանքը չի փոխվում փաստորեն։ Ամենակարևորը մեր հասարակությունը, սկսած մեծահասակներից վերջացրած իմ եւ ձեր տարիքի ներգրավվածիչներով, արդեն սովոր են այս կեղծիքներին,
խորհրդային միությունում էլ ամեն ինչ շատ գեղեցիկ նկարագրվում էր, չէ՞, վիճակագրական վարչության կողմից, բայց հասարակությունը շատ լավ գիտեր իրականում ինչ վիճակ է երկրում։ Մենք էլ տեսնում ենք, որ 5% աճ կար, 6% աճ կար, չգիտես միլիոն մարդ 1 միլիոն դրամից ավել ավանդ ունի, բայց մեր ամբողջ շրջապատում ընդամենը կարելի է 1-2 մարդու գտնել, որ բանկերից տոկոսով գումար չունեն վերցրած, ճիշտ է։ Ես օրինակ իմ շրջապատում ավելի քիչ թե շատ նորմալ մարդիկ են, գյումրեցիներ, ես չգիտեմ մեկին, որ բանկում ավանդ ունենա։ Ես գիտեմ, որ բազմաթիվ մարդիկ կան, ովքեր նույնիսկ 1 միլիոն դոլարով գումար են վերցրել, որպիսի գործ տնեն, այսպես ասած։ Թե հիմա այդ տվյալները որտեղից իրենց, ես չգիտեմ, նույն այդ 50,000 աշխատատեղի կամ նույն ստվերից դուրս բերելու մասին, այդ գիտեք, այդ թուղթ թափահարելով չէ, նրանք էլ էին, նախորդներն էլ էին թուղթ թափարում եւ փորձում էին հասարակության համոզել, որ դուք սխալ գիտեք, մենք շատ լավ ենք։ Իրականում հասարակությունը պետք է իր մաշկի վրա զգա, հասկանում եք, աշխատավարձներ պետք է բարձրանան, թոշակները պետք է բարձրանա, նոր իրական աշխատատեղեր պետք է բացվեն։ Իրենք ասում են 1 տարին բավարար ժամանակ չէ, պարոն Համբարյան, թեպետ, այո, խոստումները շատ մեծ էին եւ մարդկանց թվում էր, որ այ իշխանապահությունից հետո կճուճը բացվելու է եւ բոլորը օգտվելու են այդ բարիկներից։ Ասում են 1 տարի շատ քիչ ժամանակ է փոփոխություններ անելու համար։ Հիմա գոնե խոստովանում են դա։ Բավարար ժամանակ էր 1 տարին ինչ որ փոփոխություն անելու համար։ Որոշ քայլեր ձեռնարկելու եւ որոշ ոլորտներում փոփոխություններ անելու համար բավական բավարար է։ Գիտեք, պետք չէ այդ անընդհատ այդ 1 տարին, երկրներ կան, որտեղ ընդամենը մի քանի ամսվա են բավական կդրուկ փոփոխություններ եղել, իսկ ինչու՞ մեզ մոտ 1 տարվա մեջ հնարավոր չեղավ անել, որովհետև պատասխանը մեկն է՝ ապաշնոր կադրային քաղաքականություն։ Ես խնդիրը պարոն Փաշնյանի թիմն է, այսինքն ես հաստատ համոզված եմ, որ այդ թիմով պարոն Փաշինյանը որևիցե հաջողության չի ասնի։ Ես այն օրը մի կայքում կարդացի, որ պարոն Փաշինյանը, այսպես ասած, շատ մեծ տեղ է տալիս իր թիմագիստերին, ովքեր բավական ցայներ են բերել իրեն։ Այո։ Հա, բայց խնդիրը հետևյալն է։ Այո, խնդիրը այստեղ հետևյալն է։ Ուշադիր, եթե լինեք, նույն սխալն է, ինչ որ Սերժ Սարգսյանի օրոք։ Սերժ Սարգսյանը էլ էր դարձել իր թիմի գերին, որովհետև իրենք իրականում նրան ցայներ էին բերում։ Ի տարբերություն Սերժ Սարգսյանի, Փաշինյանն է իր ուսերին այդ թիմին բերել իշխանության։ Նրա մոտ շատ սխալ պատկերացում կա, որ ասենք թե X մարդ կամ Y մարդը կարող էր նրա համար 20 կամ 25,000 ցայն բերել։ Ոչ, հետհեղափոխական էйֆորիան այնքան մեծ էր Հայաստանում եւ կոնկրետ այդ էйֆորիան կապված էր 1 ֆիզիկական անձի հետ, դա Նիկոլ Փաշինյանն էր։ Այդտեղ թիմ չկա։ Ինչ թիմ, այդ կոգորտի լոսապույց, այն ամորֆ մի հատ նախարար, որը նույնիսկ չի էլ կարող դպրոցի հարցեր, դպրոցի տնօրենի հարց լուծել, հա, նրանք են այդ թիմը, դա թիմ չէ։ Բայց իր հետ քայլել են, չէ՞, իր հետ են, չէ՞, իրականացրել իշխանապահությունը։ Բացարձակ կապ չունի։ Նա պատասխանատու չի զգում իրենց առջև, պարտական չի զգում իրենց առջև։ Եթե ինքը պարտականություն է զգում, ուրեմն ինքը շատ երկար նրանց հետ ճանաբար չի կարող ասել, որովհետև այդ թիմը 1 տարվա մեջ աբացուցեց, որ ինքը ոչ միայն չի սովորել կառավարել, թե 1 տարին քիչ ժամանակ չէր, չէ՞, կառավարելու, այլ ընդհակառակը իրենք ամենավատ կողմերն են ընդունել նախորդ իշխանությունների, այսինքն զորբայություն, այսօր զորբայություն, իհարկե, ասեք թե պաշտոնի են նշանակում մեկին, ում համապատասխան կոլեկտիվը չի ուզում, կարող է 15-20 օրով օրինակի համար դպրոցում դաշ չլինել, եւ դա բացարձակ միևնույն է նույն մարզբեդարանի կրթության վարչության համար, մարզբեդի համար, կրթության եւ գիտության նախարարության համապատասխան ստորաբաժանման եւ նախարարի համար, բայց ասեք թե այդ հարցը պետք է լուծվի վարչապետի մագարտակով։ Ամոթի դուք ասեք թե պատկերացնում եք Ֆլորիդայի նահանգի, ասենք թե Մայամի Բիչ քաղաքի ինչ որ դպրոցում ուսուցիչները դեմ դուրս կան, դպրոցի տնօրենին Դոնալդ Թրամփը գնա հարցեր լուծի, կա դա խայդարակություն է, դա ծիծաղելի է։ Ինձ համար առաջին հիասթափությունը այն էր, երբ որ վարչապետը գնաց Չարենցավան դպրոցի տնօրենին, տնօրենի հարց լուծեց եւ եկավ Երևան։ Չի կարելի, կա
իշխանության մեջ սուբորդինացիա, ամեն մարդ պետք է գիտենա իր գործը։ Բայց պարոն Փաշինյանն է չէ՞ այդ դրվածքը դրել ըստ էության։ Շատ սխալ դրվածք է։ Շատ սխալ է այդ դրվածքը։ Եթե այդպես ուրեմն մեզ ինչերիս է պետք այդ նախարարությունները, վարչությունների պետերը, փոխնախարարները, մարզպետները, բոլոր հարցերը պետք է գնան լուծեն նախ պարոն վարչապետի մոտ։ Հիշում եք, ասում էին բոլոր ճանապարհները տանում են դեպի Հռոմ։ Եթե այդպես է, բոլոր ճանապարհները թող տանեն Փաշինյանի մոտ, որպեսզի բոլորս գիտենանք, որ էլ որևիցե մեկ ուրեմն իշխանական ստորաբաժանման կառույցի չդիմենք, որովհետև իրոք չեն է լուծում, եթե անկեղծ եք ասում։ Դուք ասում եք, որ թիմը պարոն Փաշինյանի վատն է։ Իսկ ինքը պարոն Փաշինյանը ինչպիսի կառավարիչ է։ Նա այս 1 տարվա ընթացքում հասցրել է ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանից դառնալ վարչապետ Նիկոլ Փաշինյան։ Պետական գործչի դրսևորումներ տեսնում եք իր մոտ։ Չէ, ցավոք սրտի։ Պարոն Փաշինյանը եկավ իշխանության փողոցի կարգիքը հաշվի առնելով հետագայում ասաց, որ ինքը պետք է փողոցով իշխի։ Պետք է ցեզնուշեմ, որ այո, պետք է ցեզնուշեմ, որ պատմության մեջ մեկ դեպք է եղել այդպիսի, դա Հին Հունաստանում Աթենքի կառավարիչ Պերիկլեսն էր 5-րդ դար Քրիստոսի ծննդից առաջ, եւ եթե այդ կառավարման համակարգը ընդունվեր հասարակության կողմից կամ լավ լիներ, ապա հաստատ համոզված եղեք, որ Պերիկլեսից հետո, որը շատ վատ ավարտեց իր կյանքը, վդարվեց ինքը Աթենքից, հաստատ կընդորինակվեր ինչ որ ժամանակաշրջանում ինչ որ պետությունների կողմից, օրինակ դեմոկրատիա, գիտեք, չէ՞, հին հունական կառավարման համակարգ է, որը թարգմանաբար նշանակում է ժողովրդի իշխանություն, եւ դրա տարբեր ձևերը կան։ Հիմա ասում են ժողովրդի իշխանությունը։ Չէ, բացառապես ասում են ժողովրդի իշխանությունը, պարոն Համբարյան։ Ես էլի կրկնում եմ եւ ասում եմ, շատ վատ իշխանություն է, եթե ամեն հարց պետք է լուծվի հրապարակներում կամ փողոցում։ Մարդ պետք է պատմություն գիտենա, եթե գիտես Աթենական Պերիկլեսյան փողոցի կառավարման ավարտը, ինչպիսի ավարտ ունեցավ, եւ նրա ղեկավարների ամբարունակ ուրեմն ավարտը, ապա երբևիցե չես ընդօրինակի նրա կառավարման համակարգը, քանի ուշ չէ պարոն Փաշինյանը պետք է հրաժարվի։ Այսինքն հիմա փողոցն է որոշողը, պարոն Համբարյան։ Ինչքան ես նկատեցի, նույն ուրեմն փողոցի տրամադրություններն են, այսինքն կաբակցապ հաղակացորվա կաբակցապ ես նկատեցի, որ պարոն Փաշինյանը ինչ որ թե ուզում է կրկինի շուրջը հավաքել մարդկանց, որ ցույց տա, որ մարդիկ իր կողքին են, մարդիկ իր կողքին են մինչև հիմա, չեմ ասի 80-70-80%, ինչպես հետ հեղափոխական շրջանում, բայց մոտավորապես 40-50%-ը մինչև հիմա նրան համակրում են, բայց այդ ուրեմն ռեյտինգը կամած-կամած կնվազի, որովհետև արդեն հասարակության մոտ այդ էйֆորիան կանցնի։ Հա լավ, 1 տարի էլ ասեցին, բայց հիմա ինչ 5 տարի պետք է կառավարեն։ 5 տարի պետք է կառավարեն, որ ինչ որ արդյունքի ասեն, որևիցե արդյունք չկա հիմա, ոչ մի բնագավառում։ Ես էլ եմ կրկնում, ես ինքս որպես Հայաստանի Հանրապետության հասարակ քաղաքացի հավատալու եմ իմ գրբանի պարունակությանը եւ նրան, թե ինչ դրական եւ բացասական կողմեր կան հետ հեղափոխական Հայաստանում, որևիցե դրական կողմ ես չեմ տեսնում։ Դուք ասում եք արդյունք չկա, բայց իրենք օրինակ բնդում են, օրինակ մեկ, որ մենաշնորներ, օրինակ չկա օլիգարխներ։ Ես հիմա ես սովորական քաղաքացի եմ, տնտեսագետ չեմ։ Մենք շատ լավ գիտենք, որ մենաշնորի դեմ պայքարի գլխավոր արդյունքը դա համապատասխան աբրանքի գնի գնանգումն է, ճիշտ է։ Եթե կա մենաշնոր, ուրեմն կա համապատասխան գին, կամ ինչպես շատ դեպքերում ասում են կորպորատիվնի զգովը, ռուսերեն կներեք ես այդ արդայդությունը ասեցի, այսինքն եթե երկու հոգեն նույն աբրանքը արդադրում կամ վաճառում ներկրում, համաձայնեցվում է եւ համապատասխան գնով իրենք վաճառում են։ Հիմա հարց, նախ ինչ է նշանակում մենաշնոր չկա, եթե շաքարավազի ներկրումը եւ արդադրությունը արդադրության 75%-ը շարունակում է մնալ մեկ մարդու ձեռքում, դա մենաշնոր չէ։ Եթե մենաշնոր չէ, ես ինքս որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի հասկանում եմ, որ 50% գումարած մեկ ծայնը մենաշնոր է, իսկ 50%-ի ցածրը 49%-ը արդեն մենաշնոր չէ, դա մեկ։ Երկրորդը, լավ, մենաշնոր չկա, որ աբրանքն է նվազել, բացի բանանից էլ չեմ ուզում առադառնալ, որովհետև այնքան արդեն ցածրակարգ թեմա է, բանանը էժանացել էր, որովհետև ամառ էր, եւ Հայաստանի պարագայում, երբ որ մենք ունենք հրաշալի մեր մրգերը, ոչ ոք բանան անցյալ տարի չէր քնի, դրա համար էլ բանանը էժանացավ, ամռանը բանան պահելը կրկնակի թանկ է, քան ձմռանը։
Հիմա շաքարավազը նվազել է, ոչ, մեր մոտ շաքարավազը ինչպես որ թանկ է եղել, համեմատած Վրաստանի հետ, այդպես էլ շարունակում է մնալ թանկ։ Կոնկրետ ես ապրում եմ Գյումրիում, Գյումրիում շաքարավազը 80-ից 100 դրամով թանկ է 1 կիլոգրամի մեջ, քան ընդամենը Գյումրից 60 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Նինոց Մինդայում։ Հասկանում եք, այստեղ խնդիրը այն չէ, որ իրենք ասում են, շատ ուրախ կլինեն։ Դե, տեսեք, ասում են, մենք չենք արգելում, որ որևէ մեկն էլ ներմուծի։ Հիմա օրինակ Սամվել Ալեքսանյանը կարողանում է ներմուծել, մենք ինչ անենք։ Մենք հո իրեն չենք արգելելու, որ ինքը մեծականակ ծավալով, այսինքն գերիշխող դիրք ունեցող լինի։ Այստեղ խնդիրը հետևյալն է, այ կա օրենսդրական բազա։ Այսինքն տնտեսական քաղաքականությունը պետք է փոխվի։ Իհարկե, պետք է նայեք ինչպես էր նախկին իշխանությունների օրոք, ամեն ինչ օրինականացված է արվել, նույնիսկ աբուրինությունները։ Սկսած ընդրությունների կեղծելուց, այդ նույն ռեյտինգային ցուցակով, այդ նույն բանակի քվեարկությունը տարբեր մարզերում ռեյտինգային կարգով, հասկացաք, չէ՞, դա ուղղորդված էր ամեն ինչը, վերջացրած տնտեսությունից։ Հիմա ինչ է տեղի ունենում, մանր քանակությամբ ներկրողը ավելի շատ հարգեր է վճարում, չէ՞, քան մեծ քանակությամբ ներկրողը, ինչի չեն հավասարեցնում, որ բոլորը հավասար պայմաններով ներկրեն։ Բացի դրանից ես ելեմ կրկնում, ինձ չի հետաքրքրում, թե քանի հոգեն ներկրում շաքարավազ օրինակի համար։ Չէ, ինձ հետաքրքիր է, թե գինը նվազելու է, թե ոչ։ Մենաշնոր, եթե կա, գինը չի նվազում, եթե կա մրցակցություն, գինը նվազում է, եթե գնի նվազում չի եղել, ուրեմն այստեղ կա, էլի եմ կրկնում, կներեք ռուսերեն արդայության համար, կարպարատիվն է զգովր, այսինքն եթե մեկ երկու հոգի են ներկրում, համաձայնվում են, որ գինը այսքան ենք անելու և վերջ։ Հիմա ինձ ինչ երկու հոգի են ներկրում, 10 հոգի են ներկրում, եթե դա չի ազդում իմ գրբանի վրա, որպես սպառող, այսինքն դա ձեզ հետաքրքրի չէ։ Այո, իհարկե, եթե ով է ներմուծում, ինչ է ներմուծում, որքանը ներմուծում, եթե կա ազատություն տնտեսության մեջ, ուրեմն կա նաև մրցակցություն, մրցակցությունը բերում է գնանգման։ Հիմա այնտեղ կլսենք, որ ասենք թե մեկնաբանությունների մեջ Հայաստանը փոքր շուկա է եւ այլ, ինչու Վրաստանը ահռելի շուկա է, Վրաստանը ահռելի շուկա է, մի փոքր մեծ է մեզանից։ Չէ, եթե կարելի է Վրաստանում ավելի էժան փոփոխություններ, այսինքն չեք զգացել։ Շատ փոփոխություններ ես չեմ զգացել։ Ոչ, ոչ էլ տնտեսության մեջ եմ ինչ որ շատ մեծ փոփոխություններ զգացել, ես որպես գյումրեցի կարող եմ ասեմ, որ հետհեղափոխական շրջանում ընդամենը Գյումրիում նորմալ 1 արդադրամաս է բացվել G-սերի արդադրության, իմ ընկերն է, բայց այդ էլ գալիս է նախորդ իշխանությունների ժամանակվանից, երբ որ իրենք հիմնադրեցին այդ ժամանակվանից եւ իներցիոն կերպով, հա, իներցիոն կերպով անցած է։ Իսկ ինչ դրամատրություններ են առհասարակ մեր երկրորդ քաղաքում Գյումրիում, ընդհանուր դրամատրությունները արտագաղթը նվազել է, հայտնի որ Գյումրիից շատ են արտագաղթում։ Չէ, իհարկե արտագաղթը չի նվազել, ավելի ցավոք սրտի շատացել է, կոնկրետ ասեք, թե ես իմ օրինակով կարող եմ ելնել, որ իմ մորակրոջ ընտանիքը ամբողջությամբ եւ հոր եղբորս տղայի ընտանիքը ամբողջությամբ լքեցին Հայաստանը հենց հետ հեղափոխական շրջանում։ Ինչու, ասում են, որ հիմա մարդկանց մոտ կա հույս, ամենակարևոր բանը, հույս, որ լավ է լինելու։ Որ մարդկանց, որ չգիտեմ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, մարդկանց, ովքեր ընտրել են Նիկոլ Փաշինյանին, այն մեծաթիվ մարդկանց, ովքեր ընտրել են Նիկոլ Փաշինյանին, ավելի շատ կա սփյուռքահայերի մոտ։ Ես 3 եւ առաջին օրը նայում եի ռեպորտաժները Երևանից, ասեք թե կանգնեցնում է լրագրողը սփյուռքահայի, հարցում է, թե օրինակ Հայաստանում ինչ է փոխվել, բան, այսպես ռոմանտիկ երազանքներով եկել է 10 օրով այստեղ հանգստանալու, եկել է ռոմանտիկայից է խոսում, կամ ես զարմանում եմ այն Facebook-յան օգտատերը, տակուկ իրենց լավ անգյուններում, Լոս Անջելեսում, Բերլինում, Ամստերդամում, Փարիզում, Լիոնում, Մոսկվայում նստում, այնպես է, հա, այսպես դասեր են տալիս մեզ, այստեղ հայրենասիրություն են սովորեցնում։ Ինձանից մեծ հայրենասեր ոչ ոք չլինի, շատ մեծ հնարավորություններ ունենալով, ոչ մութ եւ ցուրտ տարիներին են իմ ծնողները լքել ինձ այստեղի տարե, ոչ է ես եմ ինչեւ հիմա գնացի, չնայած ամենավերջին անարտարությունների հետ առնչվել եմ, թե նախորդ իշխանությունների օրոք, թե ներգայիս շատ դեպքերում, այնպես չէ, որ շատ լավ է, լավ ենք եղել եւ հնարավորություն էլ չունենք այստեղից գնալու, բայց ամեն ինչ անում ենք, որպեսզի մնանք եւ այստեղ ապրենք։ Հիմա ինձ էլի եմ կրկնում, հին Հռոմում եղել է ասացվածք, ինչպես պահել հասարակությանը։ Հաց
եւ խրախճանք։ Մինչեւ հիմա ոչ մի բան չի փոխվել։ Տեսնում եք, ես քաղաքացուրը սա խրախճանքն է, բայց հացը չկա։ Դե խորոված կար։ Դե այդ խորովածը մի փոքր էր, Գյումրիում չկար։ Գյումրիում խորոված չտեսա։ Համել չտեսա այդ ուրեմն տոնակատարությունները, ասենք թե գյուղերում։ Բաչկնային մի հատ ռանչ պարկ գյուղում էլ տեսնեին թե քաղաքացու տոնը ռանչ պարցին, կամ ասենք թե գային Ամասիա եւ Աշոտկի տարածաշրջանի կիսադադարկ գյուղերում, Շիրակի մարզի հլը, տեսնեին թե այդ գյուղացիները ինչպես են տոնում քաղաքացու տոնը։ 124 միլիոն արդարացված գումար եք համարում, որ ծախսվեց քաղաքացու օրվա վրա։ Ոչ, բացարձակ արդարացված չեմ համարում, առավել եւս ես երեկել տեսա, որ շատ դեպքերում այդ կազմակերպությունները, որոնց որ տրված է եղել այդ գումարները, կամ ընդամենը թղթի վրա են գրանցված, կամ պետ ռեգիստրում 1-2 աշխատող ունեն։ Հիմա հետաքրքիր է 8 միլիոն դրամը, որ տվել են համապատասխան կազմակերպությանը այդ տոները կազմակերպելու համար, համապատասխան մարզկենտրոններում տոնը կներեք, նույն Վանաձորում, նույն Գյումրիում, նույն ասենք թե Կապանում, ասենք թե 1-2 աշխատողով ինչպես են այդ ամեն ինչը կազմակերպել։ Տարօրինակ է ձեզ համար այդ ծախսերի բաշխում։ Արտաքին աշխարհի հետ մեր գործերը ո՞նց են, պարոն Համբարյան, այսօր Մեդվեդևը երկորի այցով ժամանում է Երևան, մասնակցելու է Եվրասիական միջկառավարական խորհրդի նիստին, գալու է նաև իդեպ Գյումրի, ասում են հայ-ռուսական հարաբերությունները ջերմ են առավել, քան երբևէ։ Դե ասելը մի բան է, իրականությունը այլ բան է։ Դե պարոն Փաշինյանը 7 թե 6 թե 7 անգամ օրինակ հանդիպել է Պուտինի հետ, միթե դա ջերմության եւ մտերմության արտացոլում չէ։ Ընդհակառակը, դա ցույց է տալիս, որ հայ-ռուսական հարաբերություններում բազմաթիվ խնդիրներ են կուտակված եւ պարոն Փաշինյանը ստիպված է անընդհատ հանդիպելու Պուտինի հետ, առավել եւս այդ 7 հանդիպումներից ոչ մեկը Հայաստանի Հանրապետությունում չի կազմակերպվել։ Սա եւս մեկ ցուցանիշ է, որ մեկ տարվա մեջ Ռուսաստանի Դաշնության նախագահան, թեգուզ եւ հետ հեղափոխական Հայաստանի ղեկավարների հետ չի ցանկացել հանդիպել իրենց իսկ դաշտում, ցույց տալով, որ ինքը ուրեմն պաշտպանում է պարոն Փաշինյանին եւ նրա վարած քաղաքականությունը։ Բայց թիմը պնդում է, որ տարբեր հայտարարություններով ցույց են տալիս, որ մեր կողքին են Ռուսաստանի իշխանությունները։ Հայտարարությունները այլ են, իրականությունը այլ է։ Հայտարարությունները այնքանով են հայտարարություն, որ Ռուսաստանում շատ լավ պատկերացնում են հասարակության տրամադրությունները Հայաստանի եւ չեն ցանկանում Հայաստանի հասարակությանը տրամադրել Ռուսաստանին թե։ Գիտեք, իրենք առաջնորդում են հետեւյալ ասացվածքով հնդկական. Նստում ես Գանգեսի ափին եւ տեսնում ես, թե Գանգեսը ինչպես է տանում քո թշնամու դիակը քո դիմաց։ Ինչի իրենք խառնվեն ներհայաստանյան քաղաքական գործընթացներին, ինչի իրենք ճշնամանան, ինչու Հայաստանի հասարակությանը տրամադրեն իրենց դեմ, եթե գործող իշխանությունները իրենք են իրենց վադություն անում օր առ օր, սխալ կադրային քաղաքականության, սխալ ներքին եւ արտաքին քաղաքականության շնորհիվ։ Սա է, Ռուսաստանին հիմա բացարձակ պետք չէ ակտիվանալ, բացարձակ իրենք, այսինքն չեզոք այդպես пассив նստած սպասում են, թե ինչ կլինի այստեղ, հա։ Գիտեք, չէ, հիմա հայ ուրեմն Պուտինի այցը ինչու է ուշանում Հայաստան աշխատողները, ինչ խնդիրներ ունեն, ասենք թե Ռուսաստանում, ասենք թե նույն հայկական վարորդական իրավունքով ուրեմն անձինք ինչ խնդիրներ ունեն, հասկանում եք, չէ, դա ընդամենը 10 րոպեվա լուծելու հարց։ Բայց 7 հանդիպումների ժամանակ ո՞նց չի լուծվում։ Ուրեմն բարձրաձայնում են, միդումնավոր չեն լուծում։ Բարձրաձայն, թե չեն ուզում լուծել, չեն ուզում։ Չեն ընդունում, այսինքն մեր իշխանություններին բան։ Գիտեք ինչպես, այստեղ խնդիրը հետևյալն է։ Ես օրինակ շատ զարմացած եմ մեր բավական գրագետ օկտատերերի շատերի վրա, որ ասենք թե կարող են գրել, չեն ընդունում, չող թող չընդունեն, բայց մենք ենք ընդունում։ Հասկանում եք, չէ՞, ինչ ծիծաղ է։ Մենք ինքնիշխան ենք, որովհետեւ։ Չէ, ինքնիշխան պետություններ աշխարհում 100%-ով ինքնիշխան չկա։ Այս գլոբալիստական դարում Ճապոնիան էլ ինքնիշխան չէ, որովհետև Ճապոնիայի տարածքում գտնվում են ամերիկյան ռազմաբազաներ։ Եվրոպական գրեթե ոչ մի երկիր ինքնիշխան չէ, որովհետև ՆԱՏՕ-ի անդամ երկիրը, եւ բոլորն են շատ լավ գիտեն, թե ՆԱՏՕ-ում ով է թելադրողը։ Իտալիան ինքնիշխան է։ Դե իշխանապահությունից հետո հայտարարում են, որ բացառիկ լեգիտիմություն ունենք եւ բացառիկ ինքնիշխանություն ունենք, որևէ մեկից կախված չենք այլևս։ Իշխանությունների լեգիտիմությունը այլ հարց է, իսկ ինքնիշխանության ուրեմն չափորոշիչները այլ են։
Ես օրինակ համարում եմ, որ ինքնիշխան օրինակի համար Ամերիկայի Միացյալ Նահանգներն է, որը թե իր ներքին տնտեսական, թե ռազմական հզորությամբ որևիցե երկրից կախված չէ։ Ամերիկայի մասով, ի դեպ, պարոն Համբարյան, հիշում եք, վերջերս պարոն Փաշնյան հարցազրույց էր տվել եւ ասաց, որ որևէ կառավարություն Հայաստանի Ամերիկային այնպես չի քննադատել, ինչպես ես։ Եվ մերոնք նեղսրտած են, որ այ Ամերիկան ինչու չգնահատեց այն, ինչ տեղի ունեցավ 1 տարի առաջ Հայաստանում։ Ինչու Ամերիկան այդպես անտարբեր գտնվեց իսկապես։ Սկսենք հարցի առաջին մասից, ինչ վերաբերում է Ամերիկային քննադատելու, այստեղ խնդիր հետևյալն է, որ Ամերիկային բացարձակ չի ակնկալում, թե Հայաստանից ինչ քննադատություններ են հնչում նրա հասցեին, դա մեկ։ Ամերիկայի նույնիսկ չի հետաքրքրում, թե ընդհանրապես որևիցե մայրաքաղաքից ինչ քննադատություն է հնչում։ Մեր խնդիրը գիտեք որն է, մենք շատ դեպքերում մտածում ենք, որ մենք շատ, այսպես ասած, կներեկելի բարի համար շուստրի ենք։ Ամերիկացիները եւ ընդհանրապես եվրոպացիները շատ պրագմատիկ են։ Գիտեք, չէ՞, իրենք բացարձակ հանդիպումների ժամանակ կամ քննարկումների ժամանակ չեն ընկնում սարեր, ծորեր, ինչ որ էսես դիվանագիտորեն ինչ որ բաներ հասկացնում։ Հայաստանում տեղի է ունեցել հեղափոխություն, ճիշտ է, Թավշյա հեղափոխություն։ Հիմա արևմուտքի համար ինչ է փոխվել կոնկրետ ամերիկացին եւ նույն եվրոպացին, իդեմս ՆԱՏՕ-ի անդամ երկրների Բրյուսելի կենտրոն մայրաքաղաք Բրյուսելի հարցում են, ինչ է փոխվել։ Ռուսական ռազմապազան դուրս բերվելու է Հայաստանից, ոչ, վերջ։ Ամենակարևորը, եթե ուշադիր լինեք, արևմուտքը գնահատում է եւ գումար է տալիս այն հետխորհրդային երկրներին եւ իսկ դրանից առաջել արևելա եվրոպական այն երկրներին, որոնք բացահայտ հագարուսական քաղաքականություն են վարում, որտեղ իշխանության են եկել հեղափոխականներ։ Ասեք թե նույն 2003 թվականին, երբ որ Միխայել Սաակաշվիլին եկավ իշխանության Վրաստանում, Վրաստանը ինչի համար գնահատվեց նույն ԱՄՆ-ի եւ Եվրամիության կողմից, որովհետեւ գալով իշխանության ինքը հայտարարեց, որ այո, Վրաստանի տարածքում գտնվող 3 ռազմապազաները, 4-ից 3-ը, ես ի վիճակի եմ դուրս բերել եւ դուրս հանեց Վազյանի, Ախալքալակի եւ Բաթումի, մնաց Գուդաութայի ռազմապազան Աբխազիայում։ Դուրս բերեց, իհարկե մենք գիտենք ինչ գին վճարեց Վրաստանը դրա դիմաց։ 2008 թվականին վերջնականապես Վրաստանը կորցրեց Աբխազիան եւ Հարավային Օսեթիան։ Ճիշտ է։ Ուկրաինան։ Այո։ Ռուսական ազդեցությունից պրզնելու համար Ուկրաինան կորցրեց Ղրիմը եւ չի վերահսկում մի տարածաշրջան, որտեղ գտնվում է Ուկրաինայի տնտեսական հզորությունների 30%-ը, երկու խոշորագույն քաղաքներով 5 միլիոն բնակչությամբ՝ Դոնբասի տարածաշրջանը, որտեղ Դոնեցկ եւ Լուգանսկ քաղաքներն են գտնվում։ Հիմա մենք պատրաստ ենք այդ զողողություններին գնալ։ Իհարկե ոչ։ Եվ մենք գիտենք դրա կինը որն է լինելու։ Հիմա եվրոպացին ինչի համար պետք է Նիկոլ Փաշինյանի հեղափոխությունը, այսպես ասած, ֆինանսավորի։ Նույն ամերիկացին, ես կրկնում եմ, ամերիկացիները եւ եվրոպացիները կոնկրետ քայլի եւ կոնկրետ արդյունքի համար են գումար տալիս։ Սաակաշվիլին, Յուշենկոն, երբ որ եկան իշխանության, նրանք շատ լավ գիտեին, ինչի դիմաց են նրանք դուրս գալիս Ռուսաստանի դեմ։ Հիմա մենք չենք կարող այդ գինը վճարել եւ մեխանիկորեն ոչ ամերիկացիների, ոչ էլ եվրոպացիների համար մեր Թավշյա հեղափոխությունը որևիցե արժեք չունի։ Այսինքն, պարոն Փաշնյանը պետք է սա հասկանան եւ ընդունեն։ Իհարկե։ Ինչու են այդ դեպքում նեղանում։ Որովհետեւ պատմություն չգիտեն։ Ցավոք սրտի պատմություն չգիտեն։ Եթե պատմություն գիտենան, եթե գիտենան եվրոպական գերտերությունների, Ամերիկայի Միացյալ Նահանգների արդակին քաղաքականության պատմությունը գոնե 18-րդ դարից սկսած, արդեն էլ չեն նեղանա։ Արդեն էլ չեն նեղանա։ Շատ լավ, եւ վերջում պարոն Համբարյան, պարոն Փաշնյանը օրերս հայտարարեց, որ այ Արցախի հարցում մեր ժողովուրդը չունի հայեցակարգ։ Եվ երբ որ մենք իրեն ուղարկում ենք բանակցելու, չենք ասում, այս է քեզ թուղթը, գնա եւ այս թղթի շրջանակներում էլ բանակցի։ Հայեցակարգ պետք է իշխանությունը ունենա, թե ժողովուրդը ունենա։ Ժողովուրդը ունենա, թե իշխանությունը։
Ուրեմն ես այդ հարցին կոնկրետ չեմ պատասխանի, որովհետև կարող է շատ կտրուկ ընչելին պատասխանը Հայաստանի Հանրապետության հասարակություն, ինչպես նաև Արցախահայությունը շատ վաղուց է իշխանություններին, թե Արցախի, թե Հայաստանի Հանրապետության այդ քարտ բլանշը տվել, որբիսի իր անունից վարի բանակցություններ։ Դա Արցախի անկախության մասին, ուրեմն հայտարարությունն է եւ անկախության հանրաքվեն է, որը մենք տոնում ենք սեպտեմբերի 2-ին ամեն տարի։ Եվ հիմա հետ վերադառնալ, ինչ որ թե հայեցակարգերի մասին խոսել ավելորդ է։ Ես չեմ կարծում, որ Հայաստանի Հանրապետությունում լինի գետ 1 մտածող Արարած, ով հայտարարի, որ Արցախը կարող է գոյատևել Ադրբեջանի կազմում, կամ Արցախը պետք է, ուրեմն, չանկախանա Ադրբեջանից։ Սա այս դեպքում սա պատասխանատվությունից խուսափելու, սա ի՞նչ պահվածքի, այսինքն դուք ժողովուրդ, դուք չեք ասում, որն է մեր հայեցակարգը, ես ի՞նչ թղթով պետք է գնամ բանակցելու։ Շատ վատ է, որ պարոն Փաշինյանը մինչև հիմա չգիտի, ես էլի ասեցի, որ շատ վաղուց է ժողովուրդը այդ հայեցակարգը ընդունել, և շատ վաղուց է այդ հայեցակարգը տվել Լևոն Տեր-Պետրոսյանին, Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին, հիմա էլ պարոն Փաշինյանին։ Ցավոք սրտի մեկ հանգամանք պետք է ընդունենք, որ իրոք Թավշյա հեղափոխությունից հետո ցավոք սրտի Արցախյան հարցը առաջնային հարցերից շատ հետ է մնացել հայ հասարակության հետաքրքրության ոլորտում, և պետք է դա անպայման վերականգնվի, որովհետև չկա Արցախ, չկա Հայաստանի Հանրապետություն, սա պետք է մենք հաստատ գիտենանք։ Իշխանություն ունի տեսլական էս հարցը լուծելու, դուք տեսել եք իր տեսլական, իր քայլերի հաջորդականությունը։ Այո, հայտարարում են, որ Արցախը պետք է վերադառնա բանակցությունների սեղանին, լավ է, բոլորը հայտարարել են, բայց դուք տեսնում եք այն մեխանիզմը, որով պատրաստվում են Արցախը վերել բանակցությունների սեղանին, դուք տեսնում եք իրենց քայլերի հաջորդականությունը, տեսլականը։ Չեմ տեսնում, դեռ չեմ տեսնում, բայց պետք է նաև ընդունեմ մեկ հանգամանք, որ այդ Արցախին հետ վերադարձնել բանակցային գործընթացի սեղանի շուրջ բավական դժվար գործընթաց է եւ ժամանակ է պահանջում։ Տեսնենք հիմա հայտարարությունից հետո կոնկրետ ինչ քայլեր են անելու։ Ես բայց Ադրբեջանի սկզբանե ասել է, որ ես թույլ չեմ տալու, իսկ Մինսկի խմբի համանախագաները ասում են համաձայնեցրու Ադրբեջանի հետ եւ վեր Արցախին։ Իրենք ի սկզբանե արդեն ասում են։ Դե հիմա տեսնենք ինչ քայլեր են ձեռնարկում։ Ես որևիցե քայլ այս խնդրի վերաբերյալ չեմ տեսնում։ Շատ լավ, եւ որպես ամփոփում, ի՞նչ պետք է անի իշխանությունը, եւ արդյոք խնդիրը, պարոն Համբարյան, ի վերջո իշխանությունների մեջ է, թե մեր հասարակության, մենք միշտ կարծես դժգոհ ենք։ Խնդիրը ու՞մ մեջ է, իշխանությունների։ Իշխանության, հասարակությունը չի կարող սխալ լինել։ Եթե հասարակությունը լավ ապրի, հասարակությունը չի կարող դժգոհ լինել։ Հասարակությունը հիվանդ չէ, որ լավ լինի ինքը դժգոհի։ Եթե հասարակության մի մեծ ստվար զանգված դժգոհի, ուրեմն ինչ որ բան այն չէ։ Եվ եթե իշխանությունը չի նկատում դա, ուրեմն իշխանությունը կդրված է հասարակությունից։ ՀՀԿ-ն կդրված էր հասարակությունից, և լավ է, որ ընդունում են վերջերս որոշ գործիչներ, ՀՀԿ-ի ներկայացուցիչներ ընդունում են, որ այո, իրենք կդրված են եղել հասարակությունից։ Հիմա ես կցանկանամ, որ պարոն Փաշինյանը, որը 1 տարի է իշխանությունը իր ձեռքում է պահում, շատ արագ չկդրվի հասարակությունից։ Ես որքան նկատում եմ, իրենց մոտ, այո, իրենց մոտ այդ կդրվածության նախանշանները բավական արագ է առաջ գնում, քան նախկին իշխանությունների օրոքեր։ Եվ այ երբ որ կդրվածությունը այնպես է, որ ասենք թե իշխանության ներգացուցիչը կարող է ստեղավարում նստել եւ ասել, որ 20,000 ընտանիք է հետ վերադարձել Հայաստան, հասկանում եք, չէ՞, ծիծաղելի է։ Իրենց վիճակագրական վարչությունը տվյալներ էր հաղորդել հունվար փետրվար ամսին, որ անցյալ տարի ուրեմն բնակչության աճ տեղի չի ունեցել, ավելին 8-9,000 պակասել է, նույնիսկ այդ հետհեղափոխական էйֆորիայի շրջանում։ Լավ, նստել էստեղ ասել 20,000 ընտանիք հետ է վերադարձել, որտեղ են այդ ընտանիքները։ Ես Գյումրիում ապրում եմ, մի ընտանիքի չեմ տեսել, որ հետ վերադառնա։ Լավ, 20,000 ընտանիք այդ խաղ է սանում, եթե միջինով գցենք ամեն ընտանիքը 3 անց, ծնողները եւ երեխաները, 60,000 մարդ, որտեղ են այդ մարդիկ։
Ինչ եկել են միայն Երևանում են ապրում, մենք Գյումրիում ոչ մեկս չենք տեսնում։ Գուցե կան, մենք չենք տեսնում, պարոն Համբարյան։ Ուրեմն խնդիրը էլի եմ ասում իշխանությունների մեջ է։ Իշխանությունները պետք է իրենց մեջ մանկան, որպեսզի այս ֆանտաստիկ թվերը չասեն եւ չփորձեն հասարակությանը համոզել, որ գիտեք դուք սխալ գիտեք։ Դուք լավ եք ապրում, պարզապես չգիտեք։ Այո, մենք չենք հասկանում, այո։ Շնորհակալ եմ, պարոն Համբարյան, շնորհակալ։ Ես էլ եմ շնորհակալ։ Այսօր Մյուրք Հակագետ Գագիկ Համբարյանն էր, ամուր եղեք, հանդիպենք վաղը։